բացի այն ավանդավորական կառուցումից, որոնց մասին արդեն գիտենք, իրավիճան, կա ինչ-որ մի նոր բան, որ թափանցելա դրսի ձեզ վրա։ Ուրեմն մենք ունենք մի հատ, ոչ թե հիմա ինձ միշտ ասում են մի հասա աղանդավոր, քանի որ մեր մոտ օրենքով չկա աղանդ հասկացողությունը։ Ու չկա կա հոգևորություն, բայց չկա հոգևորություն հասկացողությունը։ Մենք ունենք նոր կրոնական կառույցներ։ Մենք ունենք վերջի ժամանակում նոր կրոնական կառույց, դա Ուղադավան ավետարանական եկեղեցի, որը ավետարանական եկեղեցու գործնությունից դժգոհ լինելով, իսկական հավատացյալները անջատվել են և իրանք ստեղծել են իրանց եկեղեցին։ Հայաստանում այս մաքուր հայկական առաջին նոր կրոնական կառույցը։ Մնացած կրոնական կառույցները, բացի հայկական առաքելական եկեղեցուց, մնացած բոլորը հիմքերը ղեկավարությունը արտասահման է։ Այդ ուղղադավանների ղեկավարները Հայաստանից են, հա՞։ Այո, իրան ճանաչում եք, Արմեն Միքայելյան։ Արմեն Միքայելյանը այսօր դուսամ միակ այն ասում է հայկական ծնունդով եկեղեցին է, նոր կրոնական կառույցներից։ Ֆինանսական աղբյուրներ հայտնի է։ Միայն հայկականն է, իրանք իրար մեջ, իրանց անդամներով։ Սա գործնեությունը իրանց անդամներ, դա չկա շահի հետ, հետևից ընկած տարբերակ։ Ես ճշտել եմ, ուսումնասիրել եմ, գիտեմ, որ դա տենց է։ Ճշտել է և մեր կրոնի վարչությունը կառավարության, նույն ձևի եզրակայությունը, այնտեղ որ իսկականից այնտեղ արտասահմանից ընդհանրապես կապ չունեցող տեղական անդամների ֆինանսավորող կառույցը։